Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Meslektaşlar, davetiye kabul ettiğiniz için teşekkür ediyorum. Պետք է ասեմ, որ բավականին լավ է կազմակերպված հերթական Սևծովյան համաժողովը։ Şunu söylemek istiyorum ki çok iyi organize edildi Karadeniz Ekonomik İşbirliği Teşkilatı'nın bu zirvesi. Միջև բուն համաժողովին անցնելը ես եւս մեկ անգամ ուզում եմ ցավակցել եւ զորակցությունս հայտնել Թուրք ժողովրդին ավերիչ երկրաշարժի կապակցությամբ։ Bu zirve gelene kadar bir tekrar bir kez depremden dolayı, yıkıcı depremden dolayı tüm Türk halkına taziyelerimi başsağlığı iletmek istiyorum. Մենք շատ լավ գիտենք թե ինչ է երկրաշարժը եւ պատահական չէր որ առաջիններից մեկը արձագանքեցինք եւ երկու խումբ ուղարկեցինք, որոնք որ հատելով հայ-թուրքական սահմանը ժամանեցին Թուրքիա։ Դեպրեմին ne olduğunu biz çok iyi biliyoruz ve tesadüf değildi ki biz hemen iki grup gönderdik ve onlar Ermenistan Türkiye sınırını geçip Türkiye'yi destek getirdiler, yardım getirdiler. Հիմա համաժողովին դուք գիտեք, որ հիմա բավականին ծանր ժամանակահատված է աշխարհում բավականին լարված իրադարձություններ են տեղի ունենում եւ կոնֆլիկտներ են։ Çok ağır bir dönemden geçtiğimizi ve dünyanın genelinde çok böyle gerilimin artmasını, gerginliğin artmasını siz de iyi biliyorsunuz. Եվ իմ այստեղ գալը նաև նպատակ ուներ ցույց դնել Հայաստանի Հանրապետության կամքը բարեդրացական հարաբերություններ կառուցելու իր հարևանների հետ։ Benim buraya gelmem aynı zamanda Ermenistan Cumhuriyeti'nin komşularıyla iyi ilişkiler kurma iyi niyetini bir daha ortaya koyma amacı gidiyordu aynı zamanda. Կարծում եմ մենք այս հնարավորությունը պատմական չպետք է բաց թողնենք։ Բանջա բիզ բու տարի ֆրսաթը կաչերմամալես։ Եվ հույս ունեմ, որ ես չեմ ուզում շատ խոսել, հույս ունեմ հարցերի հարց ու պատասխանի միջոցով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Չոք կոնուշմակ իստեմիորում շիմդի, սորու ջավապ շեկլինդե արտիկ սորուլարինզը յանուտ վերիլիմ։ Խնդրեմ։ Բույրում, այս սորուլարինզ բարսա։ Ուզում եմ հարցնել հուշարձանի վերաբերյալ, ինչպես գիտեք, մեծ արձագանք եղավ Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Լուրջ Չավուշօղլուն անդրադարձավ, դրանից անմիջապես հետո առարկայական քայլեր հետևեցին եւ Օթային տարածքը փակվեց, այս թեմայի շուրջ դուք ինչ եք մտածում, դա ուզում եմ իմանալ։ Շնորհակալ եմ հարցի համար, ցավում եմ, որ հուշարձանի տեղադրումը նման արձագանք է ստացել Թուրքիայում։ Ուզգնում եմ, որ հեյքելին երկրաշարժելմեսի ու անոթին երկրաշարժելմեսի բոլա բյուկ բի յանկա բոլդու Թուրքիայդա։ Ես այս հարցը քննարկել եմ նաև իմ թուրք գործընկերոջ հետ։ Բեն բու մեսելեի թուրք մեսնեկտաշումլա բիլիկտե դելա ալդում։ Որոշումը կայացվել է տեղական ինքնակառավարման մարմինում եւ ես չեմ ցանկանում, որ հուշարձանի տեղադրումն այստեղ ընկալվի որպես Հայաստանի պետական արտաքին քաղաքականության դրսևորում կամ որպես ոչ բարեդրացական քայլ։ Հեյքելին երկրաշարժելմեսի երել յոնետիմ դուզեյիндә ու երկրաշարժելմե քարար վերելդի ու բեն իստեմիորում կի բու Ermenistan devletin dış politikasının bir ifadesi olarak ya da iyi niyet taşımayan bir adım olarak algılansın. Հայաստանում պետական արտաքին քաղաքականությունը իրականացվում է վարչապետի եւ արտգործնախարարի կողմից։ Ermenistan Cumhuriyeti'nin de dış politikası Başbakan ve Dışişleri Bakanlığı tarafından yürütülüyor. Եվ այս մակարդակում կայացված որոշումներին բոլորը տականատես եք։ Ve bu düzeyde, bahsettiğim düzeyde alınan kararlara, yapılan açıklamalara siz hepiniz tanıksınız. Վերջի ամիսների ընթացքում։ Son aylarda. Մենք պետք է հասկանանք, որ ցանկության դեպքում միշտ կարելի է պատճառներ առիթներ գտնել հարաբերությունները վատացնելու։ Շունո անլամալես կի էջ öyle bir isteğimiz varsa her zaman sebep ve bahane bulabiliriz ilişkilerin kötüleşmesi için. Ես էլ կարող եի 1000 տարբեր պատճառ գտնել Թուրքիա չժամանելու համար։ Ben de belki de binlerce sebep bulabilirdim Türkiye'ye gelmemek için. Բայց ես այստեղ եմ, որպեսզի Թուրք հասարակությանը ասեմ, որ Հայաստանը պատրաստ է խաղաղության
Fakat ben buradayım ve Ermenistan'ın barışa hazır olduğunu Türk kamuoyuna söylemek, sunmak istiyorum. Եվ հարաբերությունների կարգավորման առանց նախապայմանների.